Լինելով աշխարհի հնագույն ազգերից մեկը, հայ ժողովուրդը դարերի ընթացքում ստեղծել է հարուստ մշակույթ, այդ թվում ռազմական, որի բաղկացուցիչներից են ռազմական արվեստը, ռազմական գիտությունը, տեխնիկան, ռազմահայրենասիրական դաստիարակությունը եւ բարոյականությունը։ Պատանի հասակից հայ պատանին ծանոթանալով մեր ժողովրդի պատմությանը, հատկապես տպավորվում է այն ժամանակներով ու հերոսներով, ովքեր աչքի են ընկել ռազմական փառքով ու հաղթանակներով։ Այսօր մենք տոնում ենք մեր հայկական բանակի, այն է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 23-րդ տարեդարձը։ Իրականում սա ոչ միայն բանակում ծառայողների եւ ծառայածների, այլ ամբողջ հայ ու հայաստանյան հասարակության տոնն է, քանզի այն բացի պետական լինելուց նաեւ հասարակական ինստիտուտ է։ Յուրաքանչյուր ազգի հարատևման առաջին պայմանը բանակն է։ Բանակում ծառայելը մեծ պարտք է, իսկ հայոց հաղթանակած բանակում ծառայելը պատասխանատվություն ու պատիվ։ Հայրենիքը որպես աղոթում է, անփորձանք լինես հայոց զինվոր, քո խիզախ անունը մեր սրտում է, մերօրյա հերոսն ես փառավոր։ Հայրենիքը որպես աղոթում է, Տեր Աստված հեռու կույր գնդակից, մեր խաղաղ գիշերը քո ձեռքում է, հայ զինվոր անպարտ մեր բանակի։ Զինվորս, ողջույն, տոնդ շնորհավոր։ Հայկական բանակի զինվոր լինելուդ առիթով շնորհավորում եմ։ Բարի ու անխռով ծառայություն հայկական բանակի բոլոր զինծառայողներին, քեզ, բոլոր նրանց, ովքեր զինվորական համազգեստ են կրել։ Շնորհավորում եմ։ Քայլում են հպարտ զինվորներ անպարտ։ Ողջույն հայոց բանակի հայ զինվորին, տոնդ շնորհավոր։ Դու օր ու գիշեր պաշտպանում ես մեր սահմանը, մեր հողը, մեր հանգիստը։ Շնորհակալ եմ անամպ երկնքի համար։ Ցանկանում եմ լավ ծառայություն եւ շուտ վերադարձ դեպի տուն։ Շարքերում կանգնել, գնում են կռիվ, դե գնաք բարով։ Պակաս ես, իսկ ես պակասությունիցդ խեղդվում եմ։ Պակաս ես իմ սրտում, բայց հանգիստ եմ, որ կարող եմ գիշերն առանց մի վայրկյան անգամ մտածելու քնել ու հանգիստ լինել, որ իմ գիշերը խաղաղ է լինելու։ Բայց նորից բացում եմ աչքերս ու առաջին զգացողությունը պակասդ զգալն է։ Գիտես, չէի պատկերացնում, որ ընդամենը մի քանի ամիս հետո ես մենակ եմ մնալու, որ դու ինձ հետ չես լինելու։ Բանակ, անտանելի 2 տարի, որի ընթացքում ամեն օր կաղոթեմ քեզ համար, որ դու վերադառնաս ու միշտ իմ կողքին լինես։ Հպարտությունս, իմ զինվոր, ուզում եմ իմանաս, որ հայրենիքի կողքին լինելն էլ արդեն մեծ նվեր է ինձ համար։ Կարոտել եմ զինվորս, սպասում եմ, որ շուտ անցնի այս 2 տարին, որ միասին լինենք, որ արթնանամ ու քեզ իմ կողքին տեսնեմ։ Հիշիր, զինվորս, դու պաշտպանում ես այն երկիրը, որտեղ երջանիկ ենք լինելու մենք ու մեր երեխաները։ Տոն շնորհավոր։ Շնորհավոր տոնդ, հայոց սահմանին կանգնած իմ հպարտ զինվոր, իմ սիրելի եղբայր։ Երջանիկ եմ, որ հենց դու ես այն հազարավորներից մեկը, ով հսկում է մեր խաղաղությունը։ Հիմա ավելի քան երբևէ ուզում եմ, որ դու ու քեզ նման ծառայողներն առողջ ու անփորձանք լինեք։ Հայ զինվոր, ուրախ եմ, որ դու կաս։ Հպարտ եմ քեզնով, քանի որ քեզ պես քաջ եւ համարձակ զինվորների շնորհիվ է, որ մենք այսօր ունենք հզոր բանակ, հզոր հայկական բանակ, լի հայրենասեր եւ ազգանվեր զինվորներով։ Եղիր միշտ քաջ, պատրաստված եւ խելացի։ Ցանկանում եմ, որ դու եւ քո զինվոր ընկերները միշտ լինեք զգոն, պատրաստ պայքարի, բայց երբեք առիթ չունենաք ձեր հմտությունները ցույց տալու։ Փառք ու պատիվ քեզ, հայ զինվոր։ Մեր ժողովրդի նորագույն պատմության մեծագույն ձեռքբերումներից մեկը հայոց բանակն է, որը կազմավորվեց ու կայացավ երկրի ու ժողովրդի համար չափազանց դժվարին ժամանակահատվածում, կազմավորմանն ու կայացմանը զուգահեռ պատերազմներով։ Շնորհավոր տոնդ, հայոց բանակ, շնորհավոր տոնդ, հայ զինվոր, Աստված թող քեզ միշտ պահապան լինի, հայ զինվոր, հիշիր, քեզ տանը սպասում են եւ աղոթում քո խաղաղ ծառայության համար։ Փառք հայոց հաղթանակած բանակին, փառք հայ ժողովրդին, հավերժ փառք հայրենիքի համար նահատակված հայորդիներին։ Կմնաս հավետ կանգուն, Արցախ, դու իմ տուն։ աղոթքի ձայնը։